ձեթը, հացը, ալյուրը, շաքարավազը, հիմնականում հաց, ձեթ, ձու։ Սրանք այն ապրանքատեսակներն են, որոնք թանկացել են քաղաքացիները, նաև արձանագրել են, թե որքան։ Այսօր նկատեցի ձեթը, պեսոկը 200-ից 300 դրամ ամեն մեկի մեջ, ահագին բարձրացում կա, նկատեցի էլի։ Հացը ոնց որ կար 300 դրամ էր, տենց էլ մնաց։ Այդ բողքը չեմ հիշում առաջ ինչ կաներ, որ հիմա ինչ կան։ Առաջ գնում էինք 576-600 դրամ, հիմա համարյա կես գին ավելացել է, 800-850 դրամ, 900 դրամ, 1000 դրամ։ Ձուն հատի մեջ 150-100 դրամ տարբերություն, հաստատ կտրուկ է։ Շուրջը պաշտոնական 300, նա 500 դրամով պդրաժալ։ Նայած ով ոնց է վաճառում։ Մարդ կա համեմը վաճառում 250 դրամ, մեկը 350 դրամ, ըստ ցանկության։ Ընդհանուր չէ ասի։ Իսկ շուկայում ընդհանուր գնաճ նկատում եք, թե չէ։ Դե հա, բնականաբար համեմատաբար թանկացել են, բայց ոչ նենց, որ սարսափելի լինի, էլի։ Ըստիս նենց չի, որ հարուստ եմ շատ։ 2020 թվականի դեկտեմբերին Հայաստանի սպառողական շուկայում նոյեմբերի համեմատ գնաճը կազմել է 3.4%, իսկ նախորդ տարվա դեկտեմբերի համեմատ 3.7%. Բայց եթե այդ սպառողական շուկայից առանձնացնենք միայն սննդամթերքն ու ոչ ալկոհոլային խմիչքները, ապա 2020 թվականի դեկտեմբերին 2019 թվականի դեկտեմբերի համեմատ գնաճը կազմել է 4.9%, իսկ 2020 թվականի նոյեմբերի համեմատ 7.2%. Սրանք պաշտոնական վիճակագրական տվյալներ են, գնաճը շարունակվել է նաև 2021 թվականի հունվարին, տնտեսագետ Թադևոս Ավետիսյանը շուկայի զարգացումներին հետևելով արձագանքում է. առաջիկայում էլի գնային բարձրացումներ կլինեն։ Ըստ հայտարարված ուրեմն սցենարի չի բարձրանալու քաղաքացիների, այսինքն որոշակի, մինչև որոշակի կիլովատժամ սպառող բնակիչների համար էլեկտրակայանի սակագնի բարձրացումը նշանակում է, որ արտադրողները իրենց ծախսեր աճելու է ըստ էության, և դրանք քիչ չեն, էական բաղադրիչ են ծախսերի մեջ, և հետևաբար սա թանկացման նոր ալիք է, և դրա կրողը լինելու են նաև մեր քաղաքացիները։ Իսկ մեր շուկայի գնաճը նոյեմբեր-դեկտեմբերից չէ, որ սկսվել է, մինչ պատերազմն արդեն կար մի շարք ապրանքների գների աճ։ Վետ լոկդաունը համավարակով պայմանավորած ուղղակի հյուծեց մեր տնտեսությունը, և մենք ունեցանք հարկային մուտքերի կրճատում արդեն, էական կրճատում, նաև դրան զուգահեռ արտաքին պարտքն ավելացավ, և այո, գնաճային ճնշումները բնականաբար այդ երևույթներից որպես հետևանք մենք ունեինք, և դա խորացավ պատերազմի 44-օրյա պատերազմի այդ ընթացքում։ Առաջին առնվազն որոշ ապրանքներ մենք գները միջազգային շուկաներում էլ են բարձրացել, բայց իհարկե ոչ այն չափով, մենք ունենք մեր երկրում։ Համաշխարհային շուկայի գնաճի ազդեցությունից բացի քիչ չէ նաև ներքին տնտեսական անկայունության դերը, դրա միարժե զրկում, ներդրումների պակաս, արտահանման նվազում։ Էկոնոմիկայի նախարարը կարծում է, գնաճը թիրախային միջակայքում է։ Այդ մասին Վահան Քերոբյանը նշել է հունվարի 14-ին կառավարության հերթական նիստից հետո, վստահեցնելով, որ ձեթի թանկացումը կարող է կոմպենսացվել, օրինակ, պասկի հեղուկի էժանացումով։ Օրինակ, ձեթը դարձել է 680 դրամից ավետովը դարձել է 1000 դրամ, դրան զուգահեռ նաև կարակն է, եթե ասում եք մեկը բարձրացել է, մեկը իջել է, բայց արդյոք չպետք է փոխարինիչի գինը գոնե իջնի, որ ասենք, եթե չգիտեմ, ձեթը բարձրացել է ու ամանի հեղուկինը իջել է, դա չի կոմպենսացնում մեկը մյուսին։ Հենց խնդիրը այն է, որ կոմպենսացնի։ Ամեն դեպքում հասկանալու համար ինչպիսին կլինեն հունվարի ցուցանիշները և ինչ սպասել առաջիկա ամիսներին, Factortv-ին դիմեց կենտրոնական բանկ, որտեղից արձագանքեցին. Ընթացիկ ամիսը դեռ ուսումնասիրության փուլում է, փետրվարի 1-ին ասուլիսով կանդրադառնան նաև այդ հարցերին։ ՏՄՊՊՀ նախագահ Գեղամ Գևորքյանն էլ օրերս ազգային ժողովում անդրադարձավ գների բարձրացման օրինաչափությանը, նշելով, որ իրենք ևս դեռ ուսումնասիրում են շուկան։ Եթե որ ազդակը գալիս է մեզ, մենք կենտրոնացված շուկանը հաթաթայում ենք, նայել ենք անցյալ տարի թե բենզինը, թե շաքարը, թե կարակը, եւ այդ շաքարուն կարակուն ունեցնենք պատասխանատվություն։ Հավիտյան դեկտեմբերին հրապարակեցինք պատասխանատվություն հակամրցակցայինի համար, ունեցնենք բենզինը։ Ավելի ուշ հրապարակվեց շաքարավազի, կարակի եւ ձեթի շուկաների ուսումնասիրության արդյունքները, խոստանալով ձվի եւ ալյուրի շուկաներին էլ հրապարակել շուտով։ Ըստ այդ ուսումնասիրության, գների բարձրացում կա 5-7%, բայց թե այդ թանկացումներն ինչքանով են համաչափ, պարզ կդառնա ավելի երկարաժամկետ ուսումնասիրությունը։
ուսումնասիրությունից հետո։ Մինչ պատկան կառույցները կավարտեն ուսումնասիրությունները, փոխվում է քաղաքացիների սննդամթերքի զամբյուղի պարունակությունը։ Թադևոս Ավետիսյանն օրինակներ է բերում։ Շատ, ասենք, ապրանքատեսակներ, որոնք նաև առաջին անհրաժեշտության են, կփոխարինվեն ավելի ցածր որակով սննդով, հա։ Մարդիկ, օրինակ, մսամթերքը կսկսեն ավելի շատ փոխարինել, ավելի էժան մակարոնեղեն, հաց, հացամթերք, եւ սա առողջապահական խնդիր է, սա աղքատության տանող կյանքի որակի անկման խնդիր է, նաև այդ ոլորտներում տնտեսական անկման հետևանք է ունենալու։ Բացատրեմ, օգտվենք նաև վարչապետի այսօրվա, որը նախկինում ընդդիմադիր պատգամավոր էր, հենց իր բերած օրինակով, եթե հիշեք, ազգային ժողովի ամբիոնից, երբ որ բացատրում են, շատ այսպես դիպուկ կերպով օրինակներ էր բերում, ասենք, օրինակ ասում էր, «Միսը մսամթերքը կարակը թանկացել է», ոչինչ, դրա փոխարեն «Կերեք կանաչի, խառը կանաչի, որը որ էժանացել է»։ Տնտեսագետը նշում է, եթե սպառողական զամբյուղի փոփոխությունը ներկայացնենք թվերով, այսպիսի պատկեր կստանանք. Միջին աշխատավարձը նախկին 25 օրվա փոխարեն կբավարարի մոտ 15 օր։ Ամեն ինչն էլ թանկացել է, ինչը չի թանկացել։ Աշխատավարձը նույնն է մնում, իսկ գները թանկանում են ամեն ինչի, այդ կարամասը։ Առաջ ինչքան չնչին գումարով դուրս են գալիս, այակին բան են կարիմ հակառակը։ Մեր գնահատումներով առնվազն վերջին 3-4 ամիսների կտրվածքով առնվազն 10% գնաճ մենք ունենք։ Արդյոք այս 10%-ի շեմը ևս կանցնենք, հարցին տնտեսագետի պատասխանն է, կախված է ձեռնարկվելիք քայլերից։ Հիմնական աղբյուրը պետք է լինեն ներդրումները, այդ թվում տեղական և օտարերկրյա ներդրումները, և ամենակարևոր ուղություններից մեկը խթանենք նաև մեր արտահանումը, որի արդյունքում նաև կկարողանանք ունենալ արտարժույթով մուտքեր և կայունացնել մեր ազգային արժույթը, ոչ թե վարչական մեթոդներով և այսպես ասենք կոշտ միջամտություններով շուկայի, այլ երկարաժամկետ կամ միջնաժամկետ իմաստով։ Մինչ այդ քաղաքացիները դրամարխերի մոտ շարունակելու են ավելի թեթև տոպրակների համար ավելի շատ գումարներ թողնել։ Ամեն դեպքում քաղաքացիների մի մասի համար կարծես շուկայի նոր գնացուցակը սպասելի էր։ Տանեցիները այդքան բաներից են բողոքում, որ այդ գների թանկացում կամ ոչ չի երևում։ Այս երկիրը այս վիճակն է անգել, որ թանկացումը երևի այն ամենակարևոր պրոբլեմներից չի էլի։ Այսա պատերազմող երկիր ենք, ուրիշ ինչ էինք սպասում։ Այդ որ մի պատերազմի ժամանակ երկիրը սենց փառքի մեջ է ապրում, պիտի հարմարվենք։